та Fortuner є в маснабажін Мек Мільйон Амфечар Спінеріс. Аджарабець Кетеєм. Міжт стаці Равелі. Ինչո՞ւ մանրամասներում ես կհայտնեք մտահոգությունների տեղիք տվել է այդ նամակը։ Ձեզ կհայտնեմ այնքանը, ինչքանը, որ ծանոթացել եք Վահան Շիրխանյանի նամակը կարդալիս։ Մնացածը բնականաբար դուք տեսել եք, այնտեղ բազմաթիվ հանգամանքների մասին է խոսվում և որոնքով սահմանված ընթացակարգերի ընթացքում դրանք ստուգման առարկա կդառնան։ Երեք ազատության եթերում նախկին պաշտպանության նախարար Վաղան Շահ Քարությունյանը ուշագրավ հայտարարություններ արեց, ասեց, ինչպես երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը քննարկել է տարբերակ մեղրին, Լաչինի հետ փոխանակել, ինչպես նաև հոկտեմբերի 27-ի հետ կապված։ Դատախազությունը ուսումնասիրում է այդ հայտարարությունները, ինչ կարող ենք ասել։ Մեզ հասանելի աղբյուրներում առկա բոլոր հայտարարությունները ուսումնասիրվում են, վստահ եմ։ Դրա վկայություններից մեկը հենց նույն Շիրխանյանի հրապարակած նամակն էր և բոլոր այն հայտարարությունները, հրապարակումները, որոնք իրավական գնահատականի անհրաժեշտություն են ունենում, պարտադիր նախաձեռնվում է դրանցով պայմանավորված գործընթացը։ Շիրխանյանի նամակի ուսումնասիրման հետ կապված ինչ նորություն կարող եք ասել։ Այս պայդրությամբ սկսվել է դրանով անհրաժեշտ բուական գործողությունները այսքան։ Պարոն Դավթյան, վաղեմության խնդիր չկա, 21 տարի առաջ տեղի ունեցած ընտրություններ են, փաստորեն 98-ի նախագահական ընտրությունները, նյութեր են նախապատրաստում, դժվարություններ, բարդություններ դատախազության համար չեն լինելու այս մասում։ Ասեմ, գրադատավարական կարգավորումները չեն վերաբերում նյութերի նախապատրաստմանը, վաղեմության արգելքները վերաբերում են իրավական առումով քրեական գործի հարուցմանը կամ անձին պատասխանատվության ենթարկելու։ Երբ որ մենք կհասնենք այդ փուլին, դրա հաղթահարմանն է, որոնքով սահմանված գործընթացները կան։ Ուրեմն այդ գործընթացներին կհետևենք լիարժեք։ Բայց բնականաբար իհարկե, որքան հին վաղեմության դեպքերի են կառնչվում, ինչպես իրավական, այնպես էլ զուտ բացահայտում բովանդակային առումով խնդիրները շատ են։ Այս պահին դեռևս նյութերի նախապատրաստում։ Պահին դեռևս նյութերի նախապատրաստում։ Ձեր ընտրությունը 2024-ին եթե դատախազը չի ազատ արձակել ձերբակալումից, նշանակում է դատախազությունը գնահատել է այդ ձերբակալումը որպես օրինաչափ։ Բայց ավելին կարող եմ ասել, որ այդ գործը բնականաբար մինչև ձերբակալման հասնելը գործընթաց է անցել դատավարական և դատախազության, հատկապես Շիրակի մարզի դատախազության, ամենօրյա հսկողության և ուշադրության կենտրոնում է գտնվել, ինչպես հատկապես ցանկացած կոռուպցիոն բնույթի քրեական գործը։